բացվեցին երկաթյադրները, աշխարհը հասցրել էր մոռանալ խորթային դարձած Հայաստանի մասին։ Մարդիկ նորից լսեցին մեր մասին միության վերջին տարիներին։ Մենք ձեռք բերեցինք այդքան սպասված անկախությունը ու ամեն հայ ծառայության անցավ կամա թե ակամա։ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հրճակում է։ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Մարդիկ կարծում էին, որ այստեղ ամեն ինչ սև է ու սպիտակ, 1993 թվականին Հայաստան եկավ Օսկար, Գրեմի, Էմի ու Ոսկե գլոբուս մրցանակների արժանացած աշխարհահռչակ երգչուհի Շերլին Սարգսյանը, նույն ինքը հայկական արմատներով Շերը։ Նա իր հետ բերեց $2,500,000 արժողության մարդասիրական օգնություն ու աշխարհի հայտնի լրատվամիջոցների ուշադրությունը։ Շերը հասցրեց այցելել մանկատներ ու մանկական հիվանդանոցներ, ու չնայած այցելությունը առաջինն էր ու դեռևս միակը, երգչուհին այս տարիների ընթացքում շարունակում է տարբեր առիթներով խոսել իր այցի ու Հայաստանի մասին։ Կանադահայ ռեժիսոր Ատոմ Էգոյանը մեր երկրի տեղը քարտեզի վրա ցույց տվեց կինոսերներին։ Նրա ամենահայտնի ֆիլմ Արարատը, որ պատմում է ցեղասպանության և բանի հերոսամարտի մասին, 2002 թվականին համաշխարհային պրեմիերայով ներկայացվեց Կանի կինոփառատոնի ժամանակ։ Սահայ լրագրող Հրանտ Դինքը Թուրքիայի այն մտավորականներից էր, որ հայտնի էր համարձակ հայացքներով, անվախ ելույթներով, քաղաքական անաչառ հոդվածներով։ Նա իր ամբողջ կյանքի ընթացքում սպառնալիքներ էր ստանում Թուրքիայում գործող ազգայնական խմբավորումներից, բայց շարունակում էր գործունեությունը, մշտապես մտահոգվելով հայ-թուրքական լարված հարաբերությունների պատճառով և հայոց ցեղասպանության հարցում հակադրվելով Թուրքիայի պաշտոնական տեսակետին։ Ու հենց այդ համարձակության պատճառով էլ սպանվեց 2007 թվականի հունվարի 19-ին, իր մահվան պարտնացնելով հազարավոր մարդկանց հիշողությունները։ Հայկական արմատներով Քիմ Քարդաշյանի ամեն քայլին հետևում են պապարացիները, Keeping Up with the Kardashians reality show-ի տեսախցիկները ու ամբողջ աշխարհը։ Քիմը տարբեր առիթներով մշտապես խոսում է իր հայկական արմատների ու ցեղասպանությունից փրկված նախնիների մասին։ Միլիոնավոր հետևորդների համար գրառումներ է կատարում տարբեր սոցիալական ցանցերում։ 2015 թվականին նա որոշեց քրոջ Քլոյի ու հայտնի երաժիշտ ամուսնու Kanye West-ի հետ այցելել Հայաստան ապրիլին, ցեղասպանության 100-երորդ տարելիցի օրերին ու ծիծեռնակաբերդում հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այդի յուրաքանչյուր րոպեն նկարահանվեց ու լուսաբանվեց համաշխարհային մամուլում։ Միացյալ Նահանգներում հեռարձակվող ռեալիթի շոուի հայկական այցը ներկայացող երկու դրվագները դիտեցի մոտ 4 միլիոն մարդ։ Ռոքի սիրահարները ամբողջ աշխարհում 1992 թվականից հետևում են System of a Down խմբին։ Լոս Անջելոսում ստեղծված խմբի բոլոր անդամները հայեր են։ Գրեմի մրցանակին արժանացած խումբը 2006 թվականին ժամանակավորապես դադարեցրեց գործունեությունը։ Միացյալ ուժերով տղաները սկսեցին ներկանալ 2010 թվականից։ Միլիոնավոր ձայնասկավառակներ վաճառած խումբը նաև երաժշտության միջոցով է աշխարհին պատմում հայի մասին։ Իրենց հիմնական ասելիքը նրանք ներկայացրին 2015 թվականին, երբ ապրիլի 23-ին հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված Wake Up the Souls շրջագայության շրջանակում այցելեցին Երևան և անվճար համերգով ելույթ ունեցան Հանրապետության հրապարակում։ 2015 թվականի ապրիլի 6-ին սկսված և հոկտեմբերի 6-ին ավարտված շրջագայության ընթացքում խումբը հասցրեց 19 համերգ ունենալ և արտնացնել մարդկանց հոգիները 14 երկրում։ Ռուս
ռուսաստանաբնակ եւ բարերար Ռուբեն Վարդանյանը աշխարհը փոխելու գաղափարներով վարակեց շատերին ու Հայաստանում հաջողությամբ իրականացնում է խելահեղ թվացող նախագծեր։ Այսօր մեր երկիր այցելող յուրաքանչյուր զբոսաշրջիկ ցանկանում է տեսնել Տաթևերի աշխարհում ամենաերկար հետադարձ կապով ճոպանուղին։ Իսկ 2015 թվականին նա աշխարհին շնորհակալություն հայտնելու իր տարբերակը մշակեց։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին Նյու Յորքում մեկնարկեց 100 Lives նախագիծը։ Համահիմնադիրներ Ռուբեն Վարդանյանի, Նուբար Աֆեյանի ու Վարդան Գրեգորյանի նախաձեռնությունը նպատակ ունի հայոց ցեղասպանությունից 100 տարի անց երախտագիտություն հայտնել հայ ժողովրդին փրկության ձեռք մեկնած անձանց ու կազմակերպություններին եւ ներկայացնել վերապրածների եւ նրանց փրկող մարդկանց պատմությունները։ 100 Life նախաձեռնության շրջանակում հիմնվել է Aurora Prize for Awakening Humanity ամենամյա մարդասիրական մրցանակը։ Վերջին տարիներին սպասված հաջողություններով հպարտանալու առիթներ ստեղծեցին ու տարբեր հարթակներում հպարտորեն կանգնեցին մեր սպորտսմենները՝ շախմատիստ Լևոն Արոնյանը, բռնցքամարտիկներ Արթուր Աբրահամն ու Վիկտոր Չինյանը, ըմբշամարտիկ Արթուր Ալեքսանյանը։ Հայաստանի ազգային հավաքականի անդամ, Հայաստանի ազգային հավաքականի պատմության լավագույն ռմբարկու, անգլիական Manchester United ակումբի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը այսօր շատ ֆուտբոլասերների սիրելին է։ Ու հենց անգլիական ակումբ տեղափոխվելուց հետո Հենրիխը դարձավ հետ խորհրդային տարածաշրջանը ներկայացնող ամենաթանկ ֆուտբոլիստը, ով մշտապես հպարտանում է հայ լինելով օգտագործում հնարավոր բոլոր հարթակները Հայաստանի մասին խոսելու համար։